Հովհաննես Առաքյալի ընդհանրական թղթերը։ Նախ ասեմ, որ աստվածաբանների մոտ միանշանակ չի, որ սա Հիսուս Քրիստոսի աշակերտ Հովհաննեսն է, Զեբեդեոսի որդին։ Չնայած մեծամասնությունը այն կարծիքին է, որ հեղինակը հենց Հովհաննես Առաքյալն է, բայց կան որոշ աստվածաբաններ, որ ասում են, սա մեկ ուրիշ աշակերտ է Հիսուսի աշակերտներից, որովհետև երկրորդ և երրորդ թղթերում ինքը իրեն երեց է կոչում, և առաջին թղթում ընդհանրապես չկա հեղինակի անունը։ Ամեն դեպքում մենք տեսնում ենք, որ Հովհաննեսը, այս ընդհանրական թղթերի հեղինակ Հովհաննեսը, եկեղեցիների պատասխանատուն մեկն էր, այսինքն մեծ ուսուցիչ, որ նամակ է գրում Փոքր Ասիայի եկեղեցիներին, և հավանաբար աստվածաբանները այդպես եզրակացնում են, որ Եփեսոսի և շրջակա քաղաքների եկեղեցիներին է ուղված եղել այս թուղթը, առաջին, երկրորդ և երրորդ թղթերը։ Խնդիրը ինչու՞մ էր կայանում, խնդիրը կայանում էր նրանում, որ կրկին ի հայտ էին եկել սուտ ուսուցիչներ, որոնք այս անգամ մերժում էին Հիսուս Քրիստոսի Մեսիա լինելը և Աստծո որդի լինելը։ Եվ շատ թշնամաբար էին տրամադրված, իրենք կարծում էին, թե իրենք Աստծուց ունեն հայտնություն, բայց մերժում էին առաքյալների հիմքի վրա կառուցված վարդապետությունը, որ Հիսուս Քրիստոսով փոխանցվել էր։ Եվ Հովհաննեսը գրում է այս նամակները, որպեսի եկեղեցիներին զգուշացնի և հետ պահի այն վնասից, որ այս կեղծ ուսուցիչները կարող էին բերել եկեղեցուն։ Ուրեմն ընդհանուր կառուցված կասեմ, գիտեք, երկրորդ թուղթը և երրորդ թուղթը ընդամենը մեկ գլուխներ ունեն, ամեն մեկը մեկական գլուխ, առաջին թուղթը 5 գլուխ ունի, և առաջին թղթի առաջին 4 խոսքերը ներածությունն է, 5-րդ գլխի 18-ից 21-ը ամփոփումը, և մենք ունենք երկու մաս մեջտեղում, առաջին գլխի 5-րդ խոսքից 3-ի 10-ը խոսում է Աստծո լույս լինելու մասին, և 3-րդ գլխի 11-ից մինչև 5-ի 17-ը խոսում է Աստծո սեր լինելու մասին։ Իհարկե, ես շատ ամբողջացրեցի, բայց ընթացքում կտեսնենք սերտողության ժամանակ այս մտքերը, բայց մի բան ուզում եմ շեշտեմ, որ Հովհաննեսի գրվածքի մեջ մենք չունենք արևմտյան տրամաբանական մտածելակերպը. Այս խնդիրը, հետո այս խնդիրը, հետո այս խնդիրը. Այստեղ մենք ունենք նույն խնդիրներին տարբեր կողմերից մոտեցումներ. Այսինքն արևելյան մտածելակերպի դրսևորումը այս թուղթը և ինքը նույն խնդիրներին տարբեր կողմերից անդրադառնում, և խնդրեմ սկսենք առաջին գլխի սերտողությունը։ Հարկ ասեմ, Հովհաննես Առաքյալի առաջին նամակը։ Առաջինից մինչև 4-րդ համարները Հովհաննես Առաքյալը իրապոպիչ խոսն ուղում, և սկսենք առաջին համարից։ Այն, որ սկզբից է, որին լսեցինք և մեր աչքերով տեսանք, որին նայեցինք և որին մեր ձեռքերը շոշափեցին, այսինքն կյանքի բանի մասին։ Եվ կյանքը հայտնվեց, ու մենք տեսանք ու վկայում ենք, և ձեզ պատմում ենք այդ հավիտենական կյանքի մասին, որ հոր մոտ է ու մեզ հայտնվեց։ Այստեղ ես կարծում եմ, որ Հովհաննես Առաքյալը խոսում է հենց Տեր Հիսուս Քրիստոսի մասին։ Իրեն աշակերտները լինելով նա այստեղ շեշտում է, որ մենք մեր աչքերով տեսանք, նայեցինք և որի ձեռքը շոշափեցին։ Եվ երրորդ խոսքից շարունակում է, որ այն ինչը տեսանք ու լսեցինք, պատմում ենք ձեզ, որպեսզի դուք էլ մեզ հետ
Հաղորդակից լինեք իսկ մեր հաղորդությունը, որ ու նրա որդու Իսուս Քրիստոսի հետ է։ Եվ սա գրում եմ ձեզ, որպեսզի ձեր ուրախությունը կատարյալ լինի։ Հա, ամփոփում եմ եւ վերջում ասում եմ, որ հիմնական այս նամակի գրելու նպատակը այն էր, որ դուք տեսնեք, որ մենք լինելով նրա աշակերտները, մենք եղանք հաղորդակից, եղանք հոր եւ որդու Հիսուս Քրիստոսի հետ, որուն եղավ, որ մենք ուրախությունը կատարյալ եղավ։ Եվ սա փոխանցում է մեզ, որպեսզի մենք նույնպես լինենք հոր եւ Տեր Հիսուս Քրիստոսին հաղորդ, որպեսզի մեր ուրախությունը կատարյալ լինի։ Այո, ոնց որ առաքյալները փոխանցում էին այս խոսքը կամ այն ուրախությունը, որ իրանց մեջ կար, հավատացյալների հաջորդ ծերունդը վերցնում էր այն, ինչ որ ունեին իրանք։ Այսինքն, այս թղթի նպատակը նաև այն է, որ Քրիստոսի հետ մեկանալու, ինչպես Քրիստոս հոր հետ էր մեկ, հետո իր աշակերտներին իր հետ մեկ դարձրեց, հիմա նոր սերունդ էր եկել հավատացյալների, ասում է, գրում եմ ձեզ, որպեսզի դուք էլ միանաք այս մեկության շրջանակին։ Եվ շատ գեղեցիկ է սա, որ մենք այստեղ բան ունենք վերցնելու, որովհետև այստեղ առաքյալների հետ մեկանալու, Քրիստոսի հետ մեկանալու, հոր հետ մեկանալու, նաև մեր սերնդին ա վերաբերվում հավատացյալներիս։ Եվ այդպես շատ գեղեցիկ է, խնդրեմ գնանք առաջ։ Եթե 10-րդ համարն խոսում է Աստծո լույսի եւ քայլելու լույսի մեջ լինելու, որդորը փոխանցում է մեզ։ Եվ սա է այն ավետիսը, որ նրանից լսեցինք ու ձեզ պատմում ենք։ Ահա այստեղ ասում են, որ ավետիսը բարի լուրը Տեր Հիսուսից ստացել ենք եւ ուզում ենք փոխանցել ձեզ։ Եվ ասում են հետեւել, Աստված լույս է եւ նրա մեջ խավար չկա։ Ամեն, փառք Աստծուն։ Եվ այ եթե ասենք, թե հաղորդություն ունենք նրա հետ, բայց խավարի մեջ քայլենք, ստում ենք եւ ճշմարտությունը չեն կատարում։ Այսինքն այստեղ երևում է, որ մարմնավոր եւ հոգեվոր մարդու միջև եղած տարբերության մասին, որտեղ որ այստեղ խոսում են, որ եթե դու խավարի մեջ ես, դու չես կարող լույս լինել, որովհետեւ որ լույսն է, այնտեղ խավարը գոյություն չի կարող ունենալ։ Եվ դրա համար հորդորում է եւ 7-րդ խոսքից ասում է. իսկ եթե լույսի մեջ են քայլում, ինչպես որ նա է լույսի մեջ, հաղորդության մեջ ենք միմյանց հետ, եւ նրա որդի Հիսուս Քրիստոսի այունը մեզ մաքրում է ամեն մեղքերից։ Ձեր տեսնում ենք, որ հաղորդակից լինելով Տեր Հիսուսին եւ Տիրոջը հորը, ապա մենք հնարավորություն ունենք այստեղ մի բան տեսնելու, որ եթե քո կյանքում ունես սխալ եւ դու ընկնում ես մեղքի մեջ, որտեղ լավ գիտենք, որ մեր այս հոգեվոր ընթացքը, որտեղ որ Աստված մեզ ժամանակավոր կյանք է տվել, մենք մարդը իրավունք ունի սխալվելու եւ սայտակվելու, եւ ոչ մեկ չի կարող ասել, որ ինքը վստահ կանգնած է իր ոտքերի վրա եւ նա մեղ չի գործի։ Սա խոսում է նրա մասին, որ Տերը ասում է, որ սպիտակ ձեր բերեզները կարող են կեղտոտվել, հարցը նրանում է, որ երբ որ կեղտոտվի, դու այն չթաքցնես արտահանելով, թե սա սրա պատճառով եղավ, սա այն պատճառով եղավ, որտեղ մարդը ինքը հակում ունի մեղքերը արտահանելու եւ այն ծածկելու։ Եվ 8-րդ խոսքը ասում է, եթե ասենք, թե մեղ չունենք, ինքներս մեզ են խախտում եւ մեր մեջ ճշմարտություն չկա։ Եվ այստեղ 9-րդ խոսքից ասում է, իսկ եթե մեր մեղքերը խոստովանենք եւ նա հավատարիմ է ու արդար, մեր մեղքերը ներելու մեզ եւ մաքրելու մեզ ամեն անիրավությունից։ Հա, տեսնում ենք, որ մեղքը պետքա չթաքցնենք եւ այն բերենք լույսին։ Եվ որ մեր սխալները եւ մեղքերը բերում ենք լույսին, Տերը այո արդար է եւ նա Սուրբ Աստուծո մաքրում է մեզ ամեն անիրավությունից։ Որովհետեւ եթե նայենք Եսայա մարգարի 1:18 խոսքում ասում է, որ եթե ձեր մեղքերը կրկնակի կարմիրի պես լինեն, ապա ես այն ջրմակ ձյունի պես սպիտակ կանեմ ձեզ։ Ահա տեսնում ենք Տերոջ արտահայտությունը եւ ողորմությունը մեր կյանքում, երբ որ մենք մեղքը ասում ենք մեղք եւ բերում ենք լույսին եւ արտահայտություն չկա։ Եվ 10-րդ համարում ասում է, եթե ասենք, թե մեղք չեն գործել, նրան ստախոս ենք հանում եւ նրա խոսքը մեր մեջ չէ։ Այո, փառք Աստծուն, ուրեմն առաջին բանը, հիշենք ինչ էր խնդիրը, խնդիրը նաեւ, որ Հովհաննեսն ասում է, որ սա գրում եմ, որպեսզի դուք մեր հետ լինեք եւ մեր ուրախությունը, որ մենք ունենք, փոխանցենք ձեզ։
Եվ առաջին թեման, ասում եմ, եթե ուզում եք մեկ լինեք, հաղորդություն, հաղորդություն բառը հենց սա է։ Եթե ուզում եք մենք իրար հետ հաղորդ լինենք եւ Աստծո հետ հաղորդ լինենք, առաջին բանը, հետո երկրորդ, երրորդ գլուխներում էլի բաների կանդրադառնա։ Բայց առաջին բանը խավարը հանեք ձեզանից։ Ով խավարի մեջ է, նա չի կարող այս հավատքի ընտանիքում տեղ ունենալ։ Ինքը կարագա եկեղեցի, բայց ինքը հավատքի ընտանիքում չի կարա տեղ ունենալ։ Ուզում եք Քրիստոսի հետ հաղորդ լինել, լույսի մեջ կայլեք։ Հիմա հետո բացատրում ա, որն ա դա։ Խավարը թաքցնելն ա, լույսը բացահայտելը։ Եթե ասես, թե մեղք չունես, այսինքն քո ասածի պես հանդերձդ կեղտոտվել ա, դու սենց քաշում ես, մի բանով ծածկում ես, ասում ես մաքուրա, այն մնացածը մաքուրա երևում, ես մի փեշն էլ սենց քաշել ես վրետ ու ասում ես մաքուրա, ասում ես դու չես կարա, դու անկեղծ չես, դու թաքցրեցիր, եթե մի բան թաքցրեցիր, դա խավարա, եթե խավարա, դու կարաս իհարկե եկեղեցի գաս, դու կարաս ծառայես եկեղեցում, դու կարաս մարդկանց առաջին անգամ հարգված հոգևոր լինես, բայց Քրիստոսի հետ հաղորդություն չես կարա ունենաս, որովհետև քո գործերը չար են եւ դու խավարի մեջ ես։ Իսկ եթե դու բաց ես, ցույց տաս քո կեղտոտված հանդերձը, ասես Տեր, անմտությամբ եղավ, Տեր, կներիր, թուլությունից եղավ, Տեր, ինձ ուշ տուր, էլ չեմ ուզում կեղտոտեմ, ինձ իմաստություն տուր, որ մյուս անգամ ես նույն ցեղի մեջ չընկնեմ, ասում ա Քրիստոսի արյունը հենց այդ պահին քեզ սրբում ա ամեն մեղքից ու ամեն անիրավությունից։ Եթե ասենք, թե մեղք չեն գործում, սուտ ենք եւ նրանց տախոս ենք անում, բայց եթե խոստովանենք, ապա մաքրվում ենք։ Հիմա առաջինը, եթե ուզում ենք Հովանեսի, եթե ուզում ենք Հովանեսի ու առաքյալների ու Քրիստոսի հետ, հոր հետ այդ մեկություն ունենանք, այդ հաղորդություն, հաղորդ լինենք իրանց հետ եւ այն ուրախությունը, որ իրանք ունեն, փոխանցվի մեզ, առաջին թեման դա լույս լինելն էր։ Եվ մենք հասկացանք, որ լույս լինելը չի նշանակում, որ մեր հանդերձները չեն կեղտոտվում։ Լույս լինել նշանակում ա, որ մեր հանդերձները չենք թաքցնում դրանց վրայի կեղտերը, այլ կերպ ասած, մեր մեղքերը չենք արդարացնում, մեր մեղքերը չենք թաքցնում, մեր մեղքերը խոստովանում ենք եւ ապաշխարում ենք դրանցից, դրանցից ազատվում ենք, դրանց իշխանությունից ազատվում ենք խոստովանելով։ Խնդրեմ, անցնենք երկրորդ գլխին։ Խնդրեմ, դրանք դիպքերս։ Երկրորդ գլխում, ուրեմն շարունակելով առաջին գլխի խոսքը, այստեղ ասում ա, որդիակներ, ին սա գրում եմ ձեզ, որպեսզի չմեղանչեք, իսկ եթե մեկը մեղանչի, բարեխոս ունենք հոր առաջ Հիսուս Քրիստոսին արդարին, եւ նա է քավությունը մեր մեղքերի համար, եւ ոչ միայն մեր, այլ նաեւ ամբողջ աշխարհի։ Այստեղ ես 4 բան եմ տեսնում, որ առաջին ասում ա որդիակներ, այսինքն կարծես թե հայրական այդ սիրո արտահայտումն ա, որ ուղերձը ուղում ա եղբայրներին, եկեղեցու ժողովրդին։ Երկրորդ բանը տեսնում եմ, որ ասում ա, որ բարեխոս Հիսուս արդարը։ Երրորդը այստեղ հեսա կմեկնեմ մյուս բանը, նա է քավությունը մեր եւ ամբողջ աշխարհի քավությունը, ու վերջ է սա։ Այստեղ տեսնում եմ, որ ասում ա, որ եթե մեր ասում ա, աշխատեք չմեղանչեք, մեղք չգործեք, ձգտեք մեղք չգործեք, սա է ձեր ճանապարհը, իսկ եթե մեկ ասում է, որ մեղանչում ա, բարեխոս ունի հոր առաջ Հիսուս Քրիստոսին արդարին, եւ նա է քավությունը մեր մեղքերի համար, սա ամբողջովին դեպի տանում ա Հիսուս Քրիստոսը եւ ասում ա, որ ձեր արած գործերը, երբ որ չար լինեն, ուղղակի ձեր համար կա մեկը, որ կբարեխոսի։ Երրորդ համարով մի վարկյան ստեղ ուղղակի ամփոփենք, որ սա նախորդի շարունակությունն է, այսինքն հիշենք, որ գլուխների բաժանված չի եղել Աստվածաշունչը,
Ես կարծում եմ, ես առաջին երկու խոսքերը նախորդի շարունակությունն է, երբ որ ասեց, որ խոստովանենք, հավատարիմ ու արդար է նա, որ մեր մեղքերը ների և մաքրի մեզ ամեն անիրավությունից, հետո ասեց, եթե ասենք մեղք չեն գործել, նրան ստախոս ենք անում և նրա խոսքը մեր մեջ չի, ես այս ամեն ինչը ձեզ գրում եմ, որպեսզի մեղք չգործեք, հանկարծ չիմանաք, թե այս որ խոստովանությունը կա, կարելի է մեղք գործել, հետո խոստովանել, չէ, ես սա գրում եմ, որ ձեր ընդհանուր փափագը լինի մեղք չգործելը, բայց գիտեմ նաև, որ ինչքան էլ որ ձգտեք մեղք չգործել, միևնույնն է, մարդկային բնույթը այնպիսին է, որ կարող է այսինչ մեղքերը չգործես, բայց ավելի նուրբ մեղքեր կան, որ դու ընկնում ես դրանց մեջ։ Հիմա, եթե ընկնեք, հանկարծ դատապարտության մեջ չընկնեք, որովհետև խնդիրը նա չի դու գործեցիր թե չէ, խնդիրը վերաբերմունքն է մեղքին, եթե դու չէիր ուզում գործեիր և գործեցիր, իմացի, որ բարեխոս ունես, որը քավություն է, ում համար է քավություն։ Այո, այն մարդկանց համար, ովքեր լույսի մեջ են քայլում, ամբողջ աշխարհի համար է, բայց ով է օգտվում այդ քավությունից, խավարում լինողները, ովքեր լույսից փախնում են, լույսի բերած բժշկությունը չեն ընդունում։ Երբ որ իրանք դուրս եկան իրանց խավարից, ամբողջ աշխարհը դուրս գա, ամբողջ աշխարհի մեղքերն են ներվելու։ Բայց եթե լույսից գնացիր խավարի մեջ, քո մեղքերը չեն ներվելու։ Իսկ խավարը դա թաքցնելն ու արդարացնելն է մեղքերի։ Հիմա այս թեման վերջացնում է, բայց էլի խոսում է, թե ինչ է նշանակում լինել լույսի մեջ։ Երրորդ համարն ասում է, եւ սրանով գիտենք, որ ճանաչեցինք նրան, եթե նրա պատվիրանները պահեն։ Այսինքն այստեղ հստակեցնում է ճանաչողությունը Աստծուն, եթե նրա պատվիրանները պահեն, որովհետեւ պատվիրանների միջոցով ենք այսօր ճանաչում Հիսուս Քրիստոսին եւ Արարչին։ Երրորդ կետը։ Հետո չորրորդ կետը, մինչեւ 6, ով ասում է նրան ճանաչեցի, բայց նրա պատվիրանները չի պահում, ստախոս է, և նրա մեջ ճշմարտություն չկա, բայց ով նրա խոսքը պահում է, Աստծոս սերը նրա մեջ իրավի կատարյալ է, դրանով իմանում ենք, որ նրա մեջ ենք, ով ասում է, նրա մեջ եմ ապրում, պետք է ինքն էլ այնպես ընթանա, ինչպես որ նա ընթացավ։ Առաջի կետը էստեղ, որ վերցրել եմ, եթե ճանաչում ենք, ապա պետք է պատվիրանները պահենք։ Այսինքն ճանաչողությունը Աստծուն պատվիրանների միջոցով է։ Այստեղ մի հատ բան եմ ուզում հարցնեմ։ Նոր ասում էր, որ եթե ասում եմ ձեզ, որ մեղք չգործեք, գիտենք մեղքի ինչ է, մեղքը պատվիրանը խախտելն է։ Աստված ասում է, այսպես կանես, դու այդպես չես անում, հակառակն ես անում, սա մեղքը։ Հետո ասում է, ես ձեզ հորդորում եմ մեղք չգործել, բայց եթե գործեք էլ, Տերը քավություն է, եթե դուք լույսի մեջ եք։ Հիմա այստեղ ասում է, եթե պատվիրանը չպահես, նրան չես ճանաչում, իսկ եթե պահես, ուրեմն ճանաչում ես, չէ՞, հստակա։ Հիմա այդ պատվիրան պահելը ի՞նչն է։ Եթե հնարավորություն էր տալիս, որ Աստծո պատվիրանը հարգելով, մեղքը ատելով, եթե դու կեղտոտում ես քո սպիտակ վեհեզը, քեզ ներում կա և ինքը մաքրում է, այստեղ մեր մոտ հասկանում ենք, որ պատվիրան պահելը այն առաջին միտքը չի, որ գալիս է։ Պատվիրան պահել նշանակում է, ես դա չեմ խախտում, չէ՞, սենց ենք հասկանում, բայց երբ որ այս երկու հատվածները դնում ենք իրար կողք, այստեղ ուրիշ բան է դառնում։ Պատվիրանը պահել նշանակում է ուզենալ պատվիրանը պահել։ Չորրորդ համարը կարծես թե երկրորդ թվի չորրորդ համարը մի քիչ ավելի խիստ է խոսում, եթե առաջի համարից նայենք, ասում են որդիակներ, այսինքն ձգտեք, իսկ այստեղ ասում են, ով արդեն ասում է, թե ճանաչեցի, պիտի հասկանա, որ ինքը պատվիրանները պիտի պահի, ու եթե չի պահում, ուրեմն իրա մեջ ճշմարտություն չկա, այսինքն ասում են, ճանաչում են, բայց չի պահում, ուրեմն ճշմարտությունը նրա մեջ չէ, չի բնակվում։ Գիտեք ինչն է այստեղ, որ ուզում եմ լավ հասկանանք, նորանցնենք առաջ։
6-րդը, 5-րդը ասում է, բայց ով որ նրա խոսքը պահում է, Աստծո սերը նրա մեջ իրավի կատարյալ է։ Դրանով իմանում ենք, որ նրա մեջ ենք։ Ես մի բան գիտեմ։ Այս ամենը, որ դնում ենք իրար կողք, մի ճշմարտություն է բացահայտվում։ Հնարավոր չի, որ դու ուզենաս Աստծո խոսքը պահես ու չկարողանաս պահես։ Հնարավոր չի, որ դու ուզենաս պահես ու չկարողանաս պահես։ Դու ինչ որ մի պատվիրան կա քո կյանքում, որ դեռ չես պահում, դու որոշում ես, որ պահես, մի օր հաղթելու ես։ Եվ հենց այն պահին, որ դու որոշեցիր, որ պահես, դու արդեն իսկ հաղթած ես։ Եթե անգամ դեռ չես պահում, Աստված քեզ պահողի պես է տեսնում։ Եվ եթե դու Աստծո խոսքը պահողի պես ես իր աչքին, դու իր սերը քո մեջ ա։ Ով Աստծո խոսքը պահում է, Աստծո սերը նրա մեջ կատարյալ է։ Եվ սրանով ենք իմանում, որ մենք նրա մեջ ենք։ Տեսեք, Աստծո մեջ լինելը դառնում է իր խոսքի հանդեպ մեր վերաբերմունքը, ոչ թե իր օրենքը պահելը, այլ իր խոսքի հանդեպ մեր վերաբերմունքը։ Իմացար ինքը սա չի ուզում, բայց դու ո՞նց ես վերաբերվում։ Ասում ես, դե լավ, ոչինչ, Աստված ճան, էսի մեր երկիրն է, կամ չէ, իմ իրավիճակը նենց է, որ խնդրում եմ հասկանաս, դու Աստծուն չես ճանաչում, դու Աստծո մեջ չես։ Ինչ ուզում ես հորինի, եթե քո հորինացի արդյունքում դու արդարացնում ես Աստծո պատվիրանը չպահելը, ուրեմն դու Աստծո մեջ չես։ Որտեվ խոնար մարդը ասում է, ես հիմա չեմ կարում, ուժ տուր ինձ Տեր, եւ սա Աստծո աչքին պահողի պես է երևում։ Հետեւորդ համար ասում է, որ ով ասում է նրա մեջ եմ ապրում, պետք է ինքն էլ այնպես ընթանա, ինչպես որ նա ընթացավ։ Այսինքն ես հասկանում եմ այստեղ, ով ասում է նրան ճանաչեցի, պատվիրանների մեջ պիտի գոյատևի։ Եվ երկրորդ մասը, որ հասկանում եմ, ասում է, եթե ասում եք արդեն նրա մեջ եմ ապրում, պետք է ինքն էլ ընթանա, ինչպես Տեր Հիսուսը ընթացավ։ Իր ճանապարհը պիտի լինի դեպի խաչը, դեպի Տիրոջ ուղ։ Այստեղ մի բան էլ կա, որ Տեր Հիսուսի անունը ոնց որ թե չի տալիս այս վերջի համարների մեջ Աստծո մասին է խոսում, բայց մենք հասկանում ենք, որ ինքը Տեր Հիսուսի ընդանալու մասին է, այսինքն Հովանեսի համար Աստված ու Հիսուս, իրականում մենք ենք սա հիմա հասկանում, բայց շատ մարդիկ կան, որոնք տարանջատում են, Աստված ու Հիսուս նույնն է, որովհետև ինքը Աստծո մասին է խոսում։ Պատկերացեք, որ այստեղ ասում է, ով նրա խոսքը պահում է, Հիսուսի մասին է խոսում, Աստծո սերը նրանում է, եւ հետո ասում է, Հիսուսի պես պիտի ընթանաս։ Այստեղ ուղղակի ես որպես մտածում եմ, թե Հովհանես Առաքյալն է գրել, այդպես եմ կարծում, թե համար իր Հովհանեսի Ավետարանում էլ է միշտ խոսում է Աստծո Հիսուսի ընթացքի, խոսքի, պատվիրանի։ Ես էլ եմ կարծում, որ Հովհանես Առաքյալն է գրել, որովհետև շատ նման է այս սկզբում, երբ որ ասում էր բանը, Աստծո բանը, այսինքն խոսքը եկավ, տեսանք, ինքը շատ նման է Հովհանեսի առաջին գլխին։ Իր համար այստեղից վերցնում եմ, որ այն ինչ որ ասում են, ինչպես ինքը ընթացավ, նա ընթացավ, հասկանում եմ, որ Տեր Հիսուսի մասին է այստեղ։ Այո։ 7-րդ խոսքը։ Սիրելիներ, ոչ թե մի նոր պատվիրան եմ գրում ձեզ, այն հին պատվիրանը, որ սկզբից ունենք, եւ հին պատվիրանի խոսքն է, որ լսեցինք։ Այնուհանդերձ, պատվիրան եմ գրում ձեզ, որ ճշմարիտ է նրա մեջ ու ձեր մեջ, որտեղ խավարն անցնում է եւ ճշմարիտ լույսն արդեն երևում է։ Այստեղ 7 համարը այնինչ ասում է, թե ասում են նոր պատվիրան է, բայց ինքը ի սկզբանե հին պատվիրան է։ Եվ նոր բան չի տալիս, այլ այն որ ասում է, շարունակության մեջ ավագի ասում 9-րդ համարից, ով ասում է, թե լույսի մեջ է եւ իր եղբորն ատում է, մինչեւ հիմա խավարի մեջ է։ Սա հին պատվիրան է, սա նոր պատվիրան չի։ Երբ որ Ադամը երկու որդին ունեցավ եւ Աբելն ու Կայենը, չէ՞ որ Աստված մտեցավ Կայենին եւ ասում է, որ մեղքը դրան հետևն է, մի թող ներս մտնի։ Սա ասում է, որ քո եղբորը սիրի, մի ատի քո եղբորը։
Եվ Աստծո առաջի պատվիրաններն ասում է սիրիր քո Տեր Աստծուն։ Եվ երկու կարևոր պատվիրանների մեջ ասում է սիրիր քո Տեր Աստծուն եւ քո ընկերոջը, այսինքն քո եղբորը։ Եվ սա հին պատվիրանը։ Ով իր եղբորն ասում է լույսի մեջ ապրում, ով ասում է թե ով իր եղբորը սիրում է, լույսի մեջ ապրում եւ նրա մեջ գայթակղություն չկա։ Իսկ ով իր եղբորն ատում է, խավարի մեջ է ու խավարի մեջ է։ Խավարի մեջ է ու խավարի մեջ է։ Շրջում եւ չգիտեի թե ուր է գնում, որովհետեւ խավարը կուրացել է նրա աչքերը։ Այստեղ սիրո մասին է խոսում եւ ասում է, որ սա հին պատվիրան է։ Այսինքն այս առանց այս պատվիրանի մարդը չի կարա լույսի մեջ լինի։ Սերն է։ Հիշում ենք ընդհանուր թեման, որ Աստված լույս է։ Հիմա ուզում ես հաղորդություն ունենաս լույս Աստծո հետ, դու պիտի լույս լինես։ Առաջինը ասեց, որ մեղքերը թաքցնելը խավարը։ Հիմա նոր բան ասում, երկրորդն ասում։ Ասում է, եղբորը չսիրելը խավարը, որովհետև Տերը այս պատվիրանը տվեց։ Մեղքերը թաքցնելը խավարը, խոստովանելը լույս։ Եղբորը չսիրելը խավարը, սիրելը լույս։ Ուզում եք, ես ուզում եմ փոխանցեմ ձեզ այն ուրախությունը, որ ես ստացել եմ Աստծո հետ մեկությունից։ Հիմա լսեք, խոստովանությունը և սիրելը, սրանք լույս են։ Եթե լույս լինեք, լույս Աստծո հետ հաղորդություն կունենաք։ Եթե խավար լինեք, չկարողանաք ներել, սիրել։ Այո, աշխարհի ամենա համով քրիստոնյան եղի, չգիտեմ, բոլորը քեզ սիրեն, եթե դու չսիրես, եթե դու թաքցնես, սրանք մի բան է, որ քո սրտում դու գիտես, ուզում ես հաղորդություն Աստծո հետ, տեսնենք էլ ինչ ասում։ Այստեղ 12-րդ համարում նորից կարծես թե որդիակներ ա նշում, ասում է, գրում եմ ձեզ որդիակներ, որտեղ ձեր մեղքերը ներված են նրա անվան համար։ Այո։ Երբ որ մենք երկրորդ գլխի չրճելով գալիս ենք եւ հասնում ենք, որ մեղքերը խոստովանելը, մեղքերից հրաժարվելը, եղբայրասիրությունը, դրանից հետո ասում են, երբ որ դու սա ունենաս, ասում է, ձեր մեղքերը ներված են նրա անվան համար։ Այսինքն այն ինչ մեղք դու գործել ես, որ թե ներվում ելա նրա անվան համար։ Այո։ Շատ կարևոր է սա։ Եվ հետո արդեն ուղերձա։ Գրում եմ ձեզ հայրեր, որովհետև ճանաչեցիք նրան, ով ի սկզբանե է։ Հայրեր, ինչու հայրեր, որովհետև տարիքն արդեն առած են եւ արդեն գիտակցում են, թե ճանաչեցիք, գրում եմ ձեզ հայրեր, ի սկզբանե, այսինքն ճանաչողությունը նրանց բարձր է հայրերի։ Գրում եմ ձեզ երիտասարդներ, որովհետև հաղթեցիք չարին։ Երիտասարդներին ուղված ասում է, ձեր այդ ուժը, ձեր այն երիտասարդությունը, երիտասարդության միջոցով դուք կարող եք հաղթել չարին։ Գրում եմ ձեզ զավակներ, որովհետև ճանաչեցիք հորը։ Գրեցի ձեզ հայրեր, որովհետև ճանաչեցիք նրան, ով ի սկզբանե է։ Գրեցի ձեզ երիտասարդներ, որովհետև դուք զորավոր եք եւ Աստծո խոսքը բնակվում է ձեր մեջ եւ դուք հաղթեցիք չարին։ Այստեղ 3 անգամ տեսնում եմ երիտասարդներին ուղված խոսքը, որը ասում է, որ առաջինը ասում է, որ հաղթել եք չարին, արդեն հաղթած եք։ Երկրորդ անգամ, երբ որ ասում է, որ դուք զորավոր եք եւ Աստծո խոսքը բնակվում է ձեր մեջ եւ դուք հաղթել եք։ Երբ որ երիտասարդների մեջ Աստծո խոսքը բնակված է, նրանք արդեն զորավոր են եւ դրա միջոցով էլ արդեն հաղթած են։ Քիչ առաջ ասում էր, եթե պատվիրանները պահեք, նրա խոսքը ձեզանում է։ Այսինքն կրկին այստեղ, որ ասում եմ, նույն բանի մասին է խոսում տարբեր կողմերից, նույն թեմայի մասին է խոսում։ Աստված լույս է, ուզում ես լույսի հետ հաղորդություն։ Լույս դարի, ինքը ամենը արել է, որ դու լույս դառնաս։ Քո մեղքերը ներվում են քո անունի համար, չէ։ Մենք անուն չունենք, մեր անունը զրոյա, ոչինչ ենք։ Հիսուսը մեզ ներեց, եւ երբ որ հոգեվոր դաշտում մենք կանգնում ենք, մեզ ասում են, սրանք Հիսուսինն են։ Հիսուսի անունի խաթր մեր մեղքերը ներվում։
Շարունակություն, ուրեմն 15 համարից. Մի սիրեք աշխարհը եւ ոչ էլ այն, ինչ աշխարհի մեջ է. Եթե մեկն աշխարհը սիրում է, հորսերը նրա մեջ չէ, որովհետեւ այն ամենը, ինչ աշխարհի մեջ է, մարմնի ու աչքերի ցանկությունն է եւ աս կյանքի ամբարտավանությունը, հորից չէ, այլ աշխարհից, թե աշխարհն է անցնում եւ թե նրա ցանկությունները, բայց Աստծո կամքը կատարողը մնում է հավիտյան։ Այստեղ մի սիրել աշխարհը երևի թե ավելի շատ ցանկությունների եւ ոչ աստվածային ցանկությունների մասին է, որովհետեւ այստեղ անպայման շեշտում ասում է միոպե մարմնի եւ աչքերի ցանկություն։ Մեղքի մասին է խոսքը։ Մեղքն, այո։ Մեղքի մասին է։ Մի սիրեք աշխարհի հաճույքները։ Մի սիրեք աշխարհի վայելքները։ Այս մարմնի ցանկությունը, աչքի ցանկությունը հասկանալի է, բայց ամբարտավանությունը եւս մի մեղքի տեսակ է։ Մի սիրեք աշխարհի փառքը։ Չգիտեմ, այսօր շատ տարածված է, այս ինչ մեքենան եմ ուզում ունենամ, 6 միլիոն դոլարանոց կամ 100,000, չգիտեմ, էլի սենց ես լինեմ մեծ նախագահ կամ չգիտեմ ինչ, սա քո փառքն է, սա աշխարհի ամբարտավանությունն է։ Եվ բացի մարմնի ցանկությունից, որ մարմնի ցանկությունների պիղծ բավարարումն է, բացի աչքի ցանկությունից, որ այս քո աչքը պիղծ ցանկություններ ունի, կամ մեղքի տեսակ, որ կոչվում է այս աշխարհի ամբարտավանություն, որը այդպիսի եսիմ ինչ մեղք չի, ուղղակի այս աշխարհի չափանիշներով անունով մեկը դառնալն է, աշխարհի հպարտությունը, որ աշխարհի մարդիկ քեզ ասեն, «Էս ինչ մեծ մարդ է այս մարդը, տես ինչ ունեցվածք ունի, տես ինչ անուն ունի, տես ինչ հեղինակություն ունի»։ Սա էլ աչքերի ցանկության ու մարմնի ցանկության նման մեղք է, ով սենց բաները սիրի, հոր սերը նրանում չկա։ Ասենք չի սիրում մեզ բաները, բայց ամուշ մտածում է, ասում է, իսկ որտեղ է գրած, որ դու Հիսուսի մարդը պետք է ունենա, ինքը իամ անձը չի արդեն, Հիսուսի մարդը պետք է ունենա, այդ Հիսուսի մարդը ինքն է, չէ, ինքը ուզում է ունենա, որ վայելի, չէ, վայելում է, դե չէ, հիմա է, որ ունենա, դելի վայելում է, հա, այսինքն եթե դու ձգտում ես, ասում է, օրինակ, օրինակ պիտի ինչի աշխարհի մարդը Ferrari քշի, Հիսուսի մարդը չքշի, չէ՞, հա, ինչի ենք Ferrari ուզում քշի, դե հիմա ունի քշ, ուզում ակշի, ունի ուզում ակշի, բան չէ, դե աշխարհի ամբարտավանությունն է, դե աշխարհի ամբարտավանությունն է, որովհետև նայ Ferrari քշելը չի մեղքը, մեղքը այս աշխարհի մարդկանց հետ մրցում կպնելն է։ Այսինքն ես ինչով եմ Իրանից պակաս, ինչի պիտի Իրան, օրինակի համար, չգիտեմ, իր տունը իմ տնից 1.5 մետր բարձր լինի, օրինակ ինչի, 50-ականների մեջ ես որ ասեմ, եթե շուտ ծայրահեղության հասածա, քի պետք է ես թազակ աստու շաբարակ, էդի ծայրահեղություն, մահացավ, մահացավ առանց թազակ աստու, Էսի ծայրահեղությունը, նա էդ էլ մյուս ծայրահեղությունն է, բայց մենք պիտի այս երկու ծայրահեղությունների արանքում, ես չեմ հպարտանում, որ ես շատ եմ, ես ինչ ավտոբ դիքշեմ, բայց ես էլ ասում եմ, խի պետք է Հիսուսի մարդը ես չունենամ, ասենք, թե դուք ասենք Հիսուսի մարդը պետք է չունենամ, եթե դա դու չես, հա, ես չեմ, դու կարաս ասենք նվեր անես ինչ որ մեկին, որ չունի նոր ասենք կոստյում, դու նվեր անես իրան, սա մեղք չի, բայց եթե դու այդ մարդու հետ մրցում ես կպնում, որ քո հարևանը ավտո առավ, այ մարդ, քո հարևանը ավտո առավ, դու հլը չես առել, կամ փոխել է արդեն 3 անգամ, դու հլը չես փոխել, դու այս աշխարհի չափանիշներով, գիտես աշխարհը ոնց է մարդուն գնահատում, աշխարհը մարդուն գնահատում է, օրինակ մեքենաները, գալիս է, վարորդ մարդ ես, գնում ես հետևից, ուզում ես անցնես, քեզ տեղ չի տալիս, հետո դու սիրուն քաշում ես աջ, հետևից գալիս է մի հատ, ասենք 100,000-անոց մեքենա, ինքը արագ քաշում է աջ, գնում է, ինչի՞, ասենք, չէ, այս աշխարհի ամբարտավանությունը,
Քո ասածը այնա, որ մենք այս պատվիրանը աշխարհի անբարտավանության հասցրել ենք ծայրահեղության, եւ ծայրահեղության եղել է այն ժամանակ, երբ որ հավատացյալները հավաքվել են ու որոշել են, որ մենք պիտի աղքատ լինենք։ Այսինքն ինչի պիտի աղքատ լինես, որ մենք կարիքի մեջ լինենք միշտ, ինչի պիտի կարիքի մեջ լինես, Աստվածաշունչ ուրիշ բան է ասում, ասում է, այդ գող է եկա, որ գողանա, սպանի ու կործանի, ես եկա, որ դուք կյանք ունենաք և ավելիով ունենաք, այնքան ունենաք, որ մի քիչ էլ կարողանաք ուրիշներին օգնեք, բայց սա չի նշանակում, որ մենք աշխարհի հետ պիտի մրցում կպնենք, այսինքն ոչ, Աստված չի ուզում, որ մենք չքավոր լինենք, բայց Աստված չի ուզում, որ մենք հարուստ լինենք, որովհետև ասում է, ով հարստության է ձգտում, իրան գցում է տարբեր թակարդների մեջ, հիմա ոչ աղքատ, ոչ հարուստ, բա ինչ, ունեցի ենքան, որ քո բոլոր կարիքները բավարարես, ոչ թե ցանկությունները, այլ կարիքները, և մի բան էլ հատկացնես մյուսներին օգնելու, որ քո մեքենան չլինի այնպիսի մեքենա, որ քո մեքենայով քեզ ճանաչեն, այլ քո մեքենան լինի այնպիսի մեքենա, որ ծառայի քեզ որպես փոխադրամիջոց, այսօր կան մեքենաներ, մարդիկ մեքենայով են ճանաչում, ասում են, «Էս ինչա», ասում են, «Որ մեկը», ասում են, «Որ բանա քշում»։ Մեքենայով են ճանաչում, չեն ասում են, որ Opel-ա քշում, ասում են, որ ինչ մի հատ ավտո ասեք, չգիտեմ, Lamborghini-ա քշում, ճանաչում ես, ինքը արդեն հայտնի տղա, ու մարդը այդ Lamborghini-ն քշում է, ինքը արդեն դրանով որոշակի սոցիալական դիրք ունի։ Տեսակ ինչքան զրույց գնաց այս աշխարհի անբարտավանության թեմայի շուրջ, բայց պարզ ասեմ, որ էսի հստակ լինի, այս աշխարհի անբարտավանությունը այն դիրքն է, որը մարդիկ ունեն ու իրանց հպարտացնում է, հավատացյալները չպիտի ձգտեն այն դիրքին, որը իր մեջ հպարտություն ունի, որ քեզ հարգեն քո զբաղեցրած պաշտոնի, քո զբաղեցրած դիրքի կամ քո ունեցվածքի պատճառով, մեզ պիտի հարգեն մեր հավատքի պատճառով։ Ես անկեղծ եմ ասում, ես շատ հավատացյալներ եմ ճանաչում, ովքեր հասարակ մարդիկ են, ոտք են դնում ցանկացած բարձրաստիճան, լինի դա քրեական, լինի դա ոստիկանական, լինի դա կառավարական, լինի դա գիտական, ցանկացած բարձրաստիճան շրջապատ, իրանք ունեն հարգանք, ոչ իրանց հագնվածքի, ոչ իրանց ունեցվածքի, ոչ իրանց մեքենայի, այլ իրենց Աստծո հանդեպ հավատարմության համար։ Եթե ուզում ես հասկանաս ինչ է աշխարհի անբարտավանության մեղքը, ապա իմացի, քեզ պիտի չհարգեն քո ունեցածով, քո հակածով, քո աշխարհի մեջ զբաղեցրած դիրքով, այլ քեզ պիտի հարգեն Քրիստոսի հանդեպ քո հավատարմությամբ, սրա արդյունքում։ Հասկացանք ինչ է աշխարհի անբարտավանությունը, այսի ներքին բան։ Գնանք առաջ։ 17 ուղակի ուզում ասպեմ, 15-րդ համարից մինչ է 17, այստեղ 17-ում ամփոփում է, և ասում է, թե աշխարհն է անցնում, թե նրա ցանկությունը, այսինքն այդ ամեն ինչը ժամանակավոր է, և դա անցնելի է, բայց Աստծո կամքը կատարողը մնալու է հավիտյան, սա ամենակարևոր բանն է, որ այստեղ շեշտում։ Գնեն ինչի մասին, որ խոսացինք, չգիտեմ, Lamborghini-ին, մարդկանց առաջ ունեցած, ունեցվածքը, դիրքը, հեղինակությունը, սրանք բոլորը անցնելու են, բայց այն մարդը, ով Աստծո կամքը կատարողը, ինքը մնալու է հավիտյան։ 18-րդ համարից արդեն խոսում է ների հակաքրիստոսի մասին։ Հիշենք թեման, Աստծո լույս լինելն է, և հիմա խոսում է սուտ ուսուցիչների մասին։ Որդիակներ, վերջին ժամանակն է, ինչպես տեսեցիք, ները գալիս է, և արդեն իսկ բազում ներեր են եկել, և դրանից էլ իմանում ենք, որ վերջին ժամանակն է, նրանք մեր միջից դուրս ելան,
բայց մեզանից չեն, որովհետև եթե մեզանից լինեին, ապա մեզ հետ մնացած կլինեին։ Այստեղ ասում են, որ մեր միջից դուրս եկա, բայց մեզանից չէին, այսինքն այն ճանապարհ, որ մենք ընտրել ենք դեպի լույսը, այդ լույսի մեջ չէին իրանք, մեր մեջ էին, բայց մեր լույսը եկեղեցուն մեջ էին։ Այսինքն այս սուտ ուսուցիչները չեն գալիս աշխարից, այս սուտ ուսուցիչները ծնվում են եկեղեցու միջից, բայց եկեղեցու, այսինքն ֆիզիկական եկեղեցու միջից, բայց հոգևոր եկեղեցու մեջ չէին, որովհետև հոգևոր եկեղեցին լույսն է, սրանք խավարից էին և իրանց խավարի թագավորի գործերն են անում, ֆիզիկապես լինելով եկեղեցու մեջ, սրանք եկեղեցու միջի մարդիկ են։ Եվ իրանց համարում էր ներ, այսինքն Հակակրիստոս։ Հակակրիստոս, ընդհանրապես այս ներ բառը, ինքը հայերենում ներ մենակ թարգմանված, չգիտեմ ինչի աններ թարգմանված, ասում են, որ Ներոնի անունով է, բայց ինքը իրականում Հակակրիստոս է բնագրի մեջ գրած։ Բանը իր ասում։ Մի ժամանակ այդ մարդիկ են, որ եկան եկեղեցի, իրանք լույսը, հետո ինչ-ինչ պատճառներով, հետո աշխարը սիրեցին, ինչ էր ասում, ասում էր աշխարը մի սիրեք, հետո աշխարը սիրեցին, իրանք սկզբից որ եկան, նորմալ ապաշխարել էին, հետո աշխարը սիրեցին ու կարծեցին, թե կարելի է համատեղել, համ ես կարամ աշխարը սիրեմ, մարմնի ցանկությունը, աշկերի ցանկությունը եւ այն կյանքի ամբարտավանությունը, որի մասին խոսում ենք, մտածեցին, թե կարան այս երկուսը համատեղեն, եւ ստիպված նոր վարդապետություններ բերեցին եկեղեցի, որովհետև Քրիստոսի վարդապետությունը ասում է, երկու տիրոջ չես կարող ծառայել, չես կարող աշխարհը սիրես և Աստծուն սիրես, պիտի կողմնորոշվես, բայց այս մարդիկ ասում են, չէ, եկեք մենք նոր վարդապետություն կբերենք, այնպիսի վարդապետություն, որ համաշխարհը կարաս սիրես, դե Աստված մեզ սիրում է, հո մեզ չի զրկես հաճույքներից, ինչով եմ ես այն աշխարհի մարդկանցից պակաս, ու սկսեցին սուտ վարդապետություններ, ու դրանց ներերը ասում, ասում իրանք պատրաստում են ների ճանապարհը, որովհետև ները, որ եկավ, ները շատ հոգևոր կեցվածք է ունենալու, եւ հիմա շատ ներեր պատրաստում են այդ ների ճանապարհը, որ էլի հոգևոր կեցվածքով, չեն ասում մեղք գործեք, ասում են լսի ով չի գործում, դե տես մի կենտրոնացեք մեղքի վրա։ Այսինքն այս այդ մարդիկ հետագան, որ այսօր էլ որ կան, իրանք պատրաստում են ների գալուց և մեր միջից են դուրս գալու, այսպես մեր միջից են դուրս գալու, եկեղեցիներից են լինելու, ները որ եկավ, ներին շատերը գրած է երկրպագելու են, և ինչ է ասելու, որ իրան երկրպագել, հիշեք, նշանակում է համաձայնվել, իր ասածը անել, ինչ է նշանակում սա, սա նշանակում է ները ասելու է, լսեք, օրինակ ես վերացնում եմ մեղքը, այլևս մեղք չկա, ով ինչ կուզի կանի ազատ, եւ ինքը իրան Աստված է հռչակելու, ինքը իրան Քրիստոս է հռչակելու, սուտ Քրիստոս է ինքը, եւ ասելու է, դուք չեք հասկանում, որ կարակ համ մեղք գործեք, համ Աստծո առաջ արդար լինեք, որովհետեւ իրա օրինակի համար շնորհքը ծածկում է ձեզ, այսինքն փափուկ բարձ է դնելու, և հիմա մարդիկ եկեղեցիներում սա քարոզում են պատրաստելով ների ճանապարհը։ Իսկ դուք օծով ունեք սրբից և ամեն բան գիտեք, գրեցի ոչ իբրև թե ճշմարտությունը չգիտեք, այլ որտեղ գիտեք այն, նաև այն, որ ամեն ստություն ճշմարտությունից չէ։ Այստեղ ասում է, որ օծում ունեք և ամեն բան գիտեք, հետո օծումի մասին ավելի է խոսում, շարունակենք այնտեղ, ով է ստախոսը, եթե ոչ նա, ով ուրանում է, թե Հիսուսը չէ Քրիստոսը, այստեղ հասկանում եմ հենց այն ները, որ ասում է, և եկեղեցու դուրս եկան, նրանք ասում է, որ Հիսուսը չի Քրիստոսը, այսինքն այն փրկիչը, որ պիտի եկել է, այլ դեռ հլը չի եկել, գիտես էս ինչ էր նշանակում, այո, բայց այստեղ շատ լուրջ բան կա, ների գալստին պատրաստեն որպես փրկիչ, շատ լուրջ բան կա այստեղ, որովհետև եթե կարդանք սկիզբը, խոսես նրա մասին, որ Աստված լույս է, հետո ասեց, որ խավարից պիտի դուրս գաք լույսի մեջ, մեղքերը խոստովանելով, և սա Քրիստոսի խոսքերն են, որ ես ձեզ փոխանցում եմ, այսինքն ինքը նոր բան չի փոխանցում, ինքը ասում է, ինչ որ լսեցինք,
Եվ տեսան, ձեզ պատմում են։ Հիմա ասում է, ես Հիսուսի ուսուցումն եմ ձեզ պատմում։ Հիսուսի ուսուցումը հետևյալն է. Խոստովանեք ձեր մեղքերը, մի թաքցրեք։ Հիսուսի ուսուցումը հետևյալն է, որ ասեց. Սիրեք ձեր ընկերոջը, սիրիր քո ընկերոջը։ Ատես խավարի մեջ ես։ Բայց մարդիկ են գալիս, որ կասկածի տակ են դնում, որ Հիսուսն է Քրիստոսը։ Այսինքն այն Հիսուսը, որը Հովանեսը քարոզում է, մինչև հիմա ասում է սա է լույսը, իրան կասկածի տակ են դնում, ասում են, «Էդի չի Աստծո որդին»։ Աստծո որդին նոր պիտի գա։ Եվ քանի որ էդի չի Աստծո որդին, այն որ դու ասում ես, որ պիտի մեղքերը խոստովանենք եւ հեռանանք մեղքից, որ մենք մեղք չպիտի գործենք, որ մենք Հիսուսի ասասներով պիտի ապրենք, եթե ինքը չի Աստծո որդին, էլ ինչներիս է պետք։ Հիմա ես կարամ ասեմ, օրինակ այսպիսի գնոստիկները այն ժամանակ եկեղեցու ժողովուրդ էին, որոնք ասում էին, ես որ մեղք եմ գործում, իմ մարմինն է գործում, բայց իմ հոգին տարապում է այդ մեղքից։ Մարմինս կգնա դժոխք, հոգիս կգնա դրախտ։ Ու մեղք էին գործում։ Եկեղեցի էին գալիս, բայց մեղք էին գործում։ Իրանք նոր վարդապետ ու Հիսուս տենց բան չի ասել, մարմինը գնալու է դժոխք, հոգիդ գնալու է դրախտ։ Հիսուսը ասում էր, հարուստը չար ապրեց, հոգին էլ, մարմինն էլ կրակների մեջ դժոխքի տանջվում էր։ Ասում են, էդի չի Հիսուսը։ Հիսուսը նոր է գալու, բայց Աստված մեզ ուղղակիորեն ասել է, որ դուք եթե մեղք եք գործում, սա այս չար մարմինն է, հոգին չի ուզում ես մեղքը գործի, նա ինչ էին անում։ Իրանք Հիսուսի վարդապետությունը մերժելով, մերժում էին Հիսուսին և ասում էին ոչ ուղղակիորեն, ասում էին կամ ուղղակիորեն, ասում էին Հիսուսը չի Քրիստոսը։ Այստեղ ամենակարևորը, ես հասկանում, եթե ասում ենք Հիսուսը չի Քրիստոսը, ապա մեղքերի թողություն, այսինքն դուրս էր գալի, որ ամեն բան սուտ է։ Այն որ Հովանեսը ասեց, որ ասեց քավություն է ձեր մեղքերի համար, որ ասեց եթե խոստովանեք կների, որ ասեց իրա ճանապարհով գնացեք, եթե ուզում եք Աստծո մեջ լինեք, հաղորդություն ունենաք, ինչպես նա ընթացավ, այնպես դուք ընթացեք, այս հեղինակությունը դուրս է գալիս արանքից։ Հակառակ է ստացվում և եղբայրասիրությունը պետք չի, եղբայրասիրությունը պետք չի, լույսը։ Ամեն ինչը կարծես թե սկզբից որ գալիս է բացատրելով, ասում է, որ ովքեր այդ ամենը չեն ընդունում, նրանք են ներառը, այո, հակա Քրիստոսն է։ Հետո այստեղ շարունակում ասում են, նա ներն է, որ ուրանում է հորը և որդուն, այսինքն ուրացումը արդեն հորը և որդուն ուրանալ է, շարունակեմ, լավ, ամեն ոք, ով որդուն ուրանում է, չունի նաև հորը, ով դավանում է որդուն, ունի նաև հորը։ Իրանք չէին ուրանում հորը, իրանք ուրանում էին որդուն, ասում էին Աստծուն ընդունում ենք, Հայր Աստծուն ընդունում ենք, բայց ոչ Հիսուսի ասացները։ Այդ Հովանես, որ դու տենց քարոզում ես, էդի ճիշտ չի, այնի որ մենք քարոզում ենք, սա է ճիշտ, Հիսուսի ասացները ճիշտ չեն։ Հիմա Հովանես ասում է, եթե որդուն ընդունեք, հորը կընդունեք, եթե որդուն չընդունեք, հորը չեք ընդունում։ Այսի տարանջատելու բան չի, հայր և որդին մեկ են։ Ամեն ոք, ով որդուն ուրանում է, չունի նաև հորը, ով դավանում է որդուն, ունի նաև հորը։ Ինչ դուք սկզբից լսեցիք, թող բնակվի ձեր մեջ, եթե ձեր մեջ բնակվի այն, ինչ սկզբից լսեցիք, դուք էլ կբնակվեք որդու և հոր մեջ։ Այսինքն այն, ինչ որ հին պատվիրան էր և ասում էր նորը, թե թող լինի նորը, թե մեղքերի ներման խոստովանության մասին, թե եղբորը սիրելու մասին, այս խոսքերը թողեք թող ձեր մեջ բնակվի, եթե բնակվի, դուք էլ հոր մեջ կբնակվեք և որդու մեջ, իսկ եթե չբնակվի, եթե դուք այս մարդկանց, այս սուտ ուսուցիչների, այս ներերի պես չեք թողելու խոստովանության և սիրելու վարդապետությունը ձեր մեջ կյանք դառնա, դուք հորը չունեք։ Նաև երրորդը, թե Հիսուսը Քրիստոսն է։ Այո։ Եվ սա է խոստումը, որ նա խոստացավ մեզ, այսինքն հավիտենական կյանքը, ոնց որ թե ամփոփումը, որ սա այս ամեն ինչը բերում է հավիտենական կյանքը։ Այս բաները ձեզ մոլորեցնողների մասին ձեզ գրեցի, որ պարզ դինեք։ Արդեն հասկանում ենք ինչի մասին է խոսքը և ինչ էին քարոզում ես մոլորեցնողները։ Շատ հստակ։ Եվ այն օծումը, որ դուք նրանից ընդունեցիք, ձեր մեջ է բնակվում։ Ամենակ բայ, մենակ ես օծում ասվածը, որ դուք ընդունեցիք, դեպի ում ա ուղված, որ օծման մասին ա խոսքը։
Ես կարծում եմ, որ Սուրբ Հոգու մասին է խոսքը, Սուրբ Հոգին հավատացյալների մեջ է բնակվում, և Սուրբ Հոգին համեմատվում է նաև այդ օծման յուղի հետ, և այս օծումը, որ ընդունեցիք, ձեր մեջ է բնակվում. Շարունակություն կա, որ բերմա և կարիք չունեք, որ մեկը ձեզ ուսուցանի, բայց ինչպես նրա օծումն է ձեզ ուսուցանում ամեն ինչի մասին ճշմարիտ է և ոչ սուտ, և ինչպես նա ձեզ ուսուցանեց, մնացեք նրա մեջ, այսինքն իրականում ասում է, որ այն ինչ որ հիմա ես ձեզ սովորացրեցի, էդի դուք գիտեք ձեր ներսում, մարդ որ մեղքա գործում, իրա ներսում, ինքը գիտի, որ էդի չար բանը, և եթե թույլ տա Սուրբ Հոգու հանդիմանությունը, իմ խոսքերի կարիքը չկա էլ, ուղղակի ես ա խոսում եմ, որովհետև այն սուտ վարդապետները, որ գան ձեզի խափեն, կարող ա դու լսես իրանց և չլսես Սուրբ Հոգուն, որովհետև Սուրբ Հոգին քո մեջ խոսում ա, գիտեք մարդը ամենաշատը ով ա մարդուն խափում, Սատանան չի ամենաշատը մարդուն խափում, ամենաշատը մարդը ինքն ա իրան խափում, երբ որ ինչ որ չար բան ուզում անի, ինքը իր համար մի հատ հարմար սուտ ա հնարում ու փորձում ա արդարացնի, ես սա արեցի, որովհետև սենց, որ անկեղծ լինես, դու գիտես, որ հորինում ես, հարմարացնում ես, որ քո սխալը արդարացնես, էդի կարաս ուրիշին ապացուցես, բայց որ քո հետ անկեղծ լինես, դու հո գիտես, որ դա հիմնավորում չի քո քայլին, դու հո գիտես, որ դու կարայր չանայիր, եթե շատ ուզենայիր, դու հո գիտես, և Սուրբ Հոգին քո մեջ, այդ օծումը քո մեջ սովորեցնում է, և իրականում դու կարիք չունես, որ ինչ-որ մեկը քեզ սովորեցնի, բայց Հովհաննեսը սովորեցնում է, հետաքրքիր է, համասմա կարիք չունեք, համ սովորեցնում է, որովհետև հակակշռում է մոլորեցնող ուսուցիչների, ոնց որ մոլորեցնողները սովորեցնում են սուտը, Սուրբ Հոգին ներսից խոսում է, Հովհաննեսն էլ սովորեցնում է ճշմարտությունը, ոնց որ օգնությունը, որ մոլորեցնողներին բաց է հայտի, որ դու լսես քո ներսում բնակվող Սուրբ Հոգու ձայնը։ Եվ այժմ որդիակներ, մնացեք նրա մեջ, որպեսզի երբ նա հայտնվի, համարձակություն ունենանք և նրա գալիստյան ժամանակ նրանից չամանչենք, այս նրան արդեն պարզ է, որ Իսուսն է, Տեր Իսուսին, այո, քանի որ գիտենք, որ նա արդար է, իմացեք նաև, որ ամեն ոք, ով արդարություն է անում, նրանից է ծնված, իր ամփոփում է, որպես արդարություն գործողները նրանից են ծնված, Կրկին Հովհաննեսը ասում է, ձեր ապրած կյանքն է ցույց տալիս, դուք Քրիստոսի մեջ եք, թե ոչ, ոչ թե ձեր լավ խոսալը, ոչ թե ձեր հանճարեղ քարոզները, ձեր ապրած կյանքը ցույց է տալիս, դուք Քրիստոսի մեջ եք, թե ոչ, մոլորեցնողները ուրիշ բան էին ասում, ունակ, չգիտեմ ինչ էին ասում, շատ չի երևում, բայց տեսնում ենք էստեղ թեմաներ, որոնք ուղված էին մոլորեցնողների, օրինակ, ասում էին, հա ոչինչ, որ մենք մեղք են գործում, ով է, որ մեղք չի գործում, բոլորս էլ մեղք են գործում, Տերը այնքան բարի է, որ բոլորիս էլ կների, Հովհաննեսը ասում է, չէ, ով արդարություն է գործում, նա է Աստծո մեջ, գոնե պիտի դու ձգտես քո հանդերձը մաքուր պահել, ով սիրում է եղբորը, ես ես մեկին չեմ կարում սիրեմ, ես մեկին չեմ կարում, բոլորին կսիրեմ, բացի ես մեկից, ես որ իրան տենում եմ, ուզում եմ մի վատություն անեմ, ստոպ, դու լույսի մեջ չես, դու խավարի մեջ ես, եթե մոլորեցնողները քեզ ասել են, որ կարաս ինչ-որ մեկին ատես, լսի Հովհաննեսի ուսուցումը, լսի Հովհաննեսի ուսուցումը, որ Տեր Իսուսի ուսուցումն է, լսի քո մեջ բնակվող Սուրբ Հոգու ձայնը, հարցրա իրանից, և մերժի մոլորեցնող վարդապետություն, խնդրեմ երրորդ գլուխը, Երրորդ գլուխը բաժանվում է երկու մասի, որտեղ խոսում է Աստծո որդիներ լինելու և միմյանց սիրելու մասին։ Առաջին համարից կարդանք, տեսեք ինչպիսի սեր շնորեց մեզ Հայրը, որպեսզի Աստծո որդիներ կոչվենք և իսկապես ենք, աշխարհը մեզ նրա համար չի ճանաչում, որ նրան չճանաչեց։ Սիրելիներ,
Այժմ աստողոթիներ ենք և տակավին հայտնի չէ, թե ինչ պիտի լինենք, բայց գիտենք, որ երբ որ նա հայտնվի, նրան նման կլինենք, որովհետև կտեսնենք նրան ինչպես որ է։ Եվ ամեն ոք, ով այս հույսն իր մեջ ունի, իր անձը մաքրում է, ինչպես որ նա մաքուր է։ Եթե ստեղ նայում ենք, տեսնենք, թե հայրը ինչպիսի սեր ամեն շնորհել, այն Քրիստոսի ավետարանի պատգամի հիմնական մասն է, որ սերը։ Աստված սիրում է մարդկանց, ուստի ուզում է փրկել ու իրա որդիները դարձնել։ Հովանես 3:16-ն դրա մասին է ասում, որովհետև Աստված այնպես սիրեց, որ իր որդուն տվեց։ Այս պատգամը չունի ուրիշ ոչ մի կրոնի մեջ, ոչ մի ուրիշ կրոն, ոչ մի ուրիշ Աստված մարդուն չի կարող առաջարկել հավիտենական կյանքի հետ հաստատ հույսը։ Աստծո սերը դրսևորվում այն բանում, որ մենք Աստծո որդիներ կոչվեցինք, բայց մենք ոչ միայն կոչվեցինք, այլ իրականում նրա որդիներն ենք, ոնց որ սեղ ասում է։ Բայց գիտենք, երբ նա հայտնվի, այսինքն երբ Հիսուս վերադառնա աշխարհ, վերջում մենք նրա նման ենք լինելու, թեև հիմա Աստծո զավակներ ենք, բայց լիովին Քրիստոսի նման չենք։ Սակայն երբ տեսնենք փառավորյալ Քրիստոսին ու նրա հետ լինենք, փոխակերպելու ենք, նրա փառքն է հայտնվելու մեր մեջ։ Երրորդ խոսքում ասում ամեն ոք այս հույսը ունի իր մեջ, ամեն ոք ով այս հույսը ունի իր մեջ, ամեն ոք ով այս հույսը ունի իր մեջ, իր անձը մաքրում է ինչպես որ նա է մաքուր։ Այս խոսքում նրա վրա ունեցած այդ հույսը, որի մասին Հովանեսը ասում է, դա Հիսուսի հանդեպ ունեցած հույսն է, նրան հանդիպելու, նրան նմանվելու, նրա փառքին հավես լինելու հույսն է։ Իսկ անձը մաքրելու մասին քիչ առաջ էր ասել, ինչպես ենք անձը մաքրում։ Այդ հույսի շնորհիվ, որ մենք մեր անձը փորձում ենք մաքրել, ով հույսը ունի, մաքրում է, իսկ մաքրելը, դա հիշում եք, խոստովանությունն էր, լույսի մեջ բերելը։ Հիմա, եթե դու հույսդ պահել ես քո մեջ, որ Հիսուսը գալու է, և դու ուզում ես իրա նման լինես, ինքը քեզ հնարավորություն է տվել մաքրվելու։ Իր արյունը մաքրում է, ում է մաքրում, բոլոր նրանց, ովքեր խոստովանում են, ովքեր մեղքին, մեղքի հանդեպ ունեն բացասական վերաբերմունք, ցանկացած մեղք, որ հայտնաբերում են իրենց կյանքում, ուզում են դրանից ազատվեն։ Ով, ընդ որում չափանիշը սա է, գիտեք, որ Քրիստոսի արյունը ոնց է մաքրում, հա՞, Հակոբ ասես, չէ, ես այ մարգարեն ինչ ասում, ասում է, եթե կրկնակի կարմիրի պես լինի, ձյունից ճերմակ եմ անելու։ Սա Քրիստոսի չափանիշն է, մաքուր, ինչպես Քրիստոսը։ Քրիստոսի արյունը մեզ մաքրում է այնքան մաքուր, ինչքան ինքն է մաքուր։ Ումա մաքրում, լույսի մեջ բերողին, լույսի մեջ ապրողին, խոստովանողին, ով էս հույսը ունի իր մեջ, ով Քրիստոսին հանդիպելու հույսը ունի, իր անձը մաքրում է այնպես, ինչպես ինքն է մաքուր։ Այստեղ հասկանում ենք, հիմա մենք իր պատվիրանների և խոսքի միջով փորձում ենք, ձգտում ենք մաքրվենք, բայց երբ որ նա հայտնվի, արդեն իրապես կլինենք, մաքրությունը ամբողջությամ մաքրություն կլինի։ Այո, բայց հիմա էլ ինքը մեզ մաքրում է։ Այսինքն, երբ որ մենք իրանն ենք և լույսի մեջ ենք, դեռ իրանման չենք, երբ որ ինքը կհայտնվի, ու մենք այս մարմնի փոխակերպումը կունենանք, որ այո, այդ ժամանակ արդեն լրիվ իրանման կլինենք, իսկ հիմա ինքը մեզ մաքրում է, երբ որ մենք լույսի մեջ ենք բերում մեր խավար գործերը և խոստովանում ենք ու հրաժարվում ենք անձ, նայեք, մի տեղ ասում է, այսինքն հենց այս տեղ ասում է, անձը կմաքրի, ինչ է նշանակում անձը։ Իհարկե մենք խոսում ենք հանդերձի մասին, բայց ինչ է նշանակում սուրբերի արդարությունը, այդ սպիտակ բեհեզնը, սա անձի մասին է խոսք, քո անձն է մաքուր, քո անձի վրայի այդ կեղտաբծերը, դրանք մեղքերն են, և քո անձը մաքրվում է, երբ որ դու այս ամենը բերում ես լույսի մեջ, դու ուզում ես սրանցից հրաժարվես, քո վատ բնավորությունը, վատ սովորությունները, կապվածությունները, կախվածությունները, դու ուզում ես սրանք, ասում ես Տեր, խոստովանում եմ, հանի սրանք ինձանից, և քո անձը մաքրվում է, ինչպես որ ինքն է մաքուր։ Չէ, ես
Չորրորդ համարը ասում է ամեն ոք, ով մեղք է գործում, նաև անօրենություն է անում, և մեղքն անօրենություն է։ Ով մեղքա գործում, խախտում է օրենքը։ Այո։ Այն ինչը որ Աստծուն հաճելի չի կամ խախտում Աստծո օրենքը, այդ մեղքն է։ Ու շատերը չեն սիրում մեղք բառը, ու մեղք գործելիս ասում են, թե սխալ են թույլ տվել, ոչ թե մեղք են գործել, սխալվել են։ Բայց այս ինքնախաբերություն է, նման ձև մտածողները ինքնախաբերության մեջ են։ Աստված տեսնում է ամեն բան և նրան անհնար է խաբել։ Ու հինգից վեց խոսքերը կարդանք և գիտենք, որ նա հայտնվեց, որպեսզի մեր մեղքերը վերցնի, իսկ նրա մեջ մեղք չկա։ Ամեն ոք, ով նրա մեջ է ապրում, չի մեղանչում, և ամեն ոք, ով մեղանչում է, չի տեսել նրան։ Պիտի հասկանանք սա։ Նախ ասում է մեղքի հանդեպ վերաբերմունքը։ Քրիստոս եկավ, որ մեր մեղքերը վերցնի, սա իր գալու նպատակն էր, որպեսզի մեզ փրկություն տա, փրկությունը միակ ճանապարհը նայր, որ մեր մեղքերից ազատի։ Հիմա ասում է, ով նրա մեջ է ապրում, չի մեղանչում, մեղք չի գործում։ Քիչ առաջ ասեց, եթե մեղք էլ գործեք, Քրիստոս քավությունն է ձեզ համար։ Հիմա ասում է, եթե նրա մեջ եք ապրում, մեղք չեք գործում, թվում է, թե հակասություն է, բայց հակասություն չկա այստեղ, ընդամենը մեղքի հանդեպ վերաբերմունքի մասին է խոսում։ Այսինքն, երբ որ ասում է չի մեղանչում, չի նշանակում չի կեղտոտվում իր հանդերձը, չի նշանակում ինքը կատարելապես սուրբա ոչ մի մեղք չի գործում, ինքը գիտակցաբար չի գնում մեղքի, Սատանան ինչ էլ առաջարկի, ինքը առևտրի մեջ չի մտնում Սատանայի հետ, Սատանան կարա ծուղակ սարքի իր համար, որ ինքը ընկնի այդ ծուղակի մեջ անմտությամբ, բայց ինքը առևտուր չի անում, որտեղ մեղք գործելիս, գիտեք մարդը մեղք գործելիս հաշվարկներ է անում, արժի, չարժի, եվ հետև որ արժի, ոնց անեմ, որ չբռնվեմ, ոնց անեմ, որ թաքուն լինի, ոնց անեմ, որ չիմանան, գոնե այս մարդիկ չիմանան, սա գործարքն է, ով Քրիստոսի մեջ է, մեղք չի գործում, նշանակում է, Սատանայի հետ գործարքի մեջ չի մտնում, Սատանան կարա ծուղակ գցի իրան, բայց այդ ժամանակ էլ Քրիստոս քավություն է մեր մեղքերի համար։ Աստված, երբ որ մենք ընկնում ենք Սատանայի ծուղակը, անմտությամբ, տկարությամբ, թուլությամբ, Աստված, դա մեղք չի համարում այն իմաստով, որ մենք չենք ուզում, դա ինքը մեր սիրտը գիտի, Տեր ջան, դու հու գիտես, որ ես չեի ուզում սա։ Ինքը ասում է, խոստովանեցիր, իմ որ թու արյունը սրբում ա քեզ, նա քավություն ա քո մեղքերի համար, ով Քրիստոսի մեջ ա, Սատանայի հետ գործարքի մեջ չի մտնում, իսկ ով Սատանայի հետ գործարքի մեջ ա մտնում, ինքը Քրիստոսի մեջ չի։ Յոթերորդը, որդիակներ ոչ ոք թող չխաբի ձեզ, որ արդարություն է անում, արդար է, ինչպես որ նա է արդար, որ մեղք է գործում Սատանայից է, որովհետև Սատանան հենց սկզբից մեղանչում է, Աստծո որդին նրա համար հայտնվեց, որ Սատանայի գործերը քանդի։ Ամեն ոք, որ Աստծուց է ծնված, մեղք չի գործում, որովհետև նրա սերն իր մեջ է մնում և չի կարող մեղանչել, որովհետև Աստծուց է ծնված։ Մենք Աստծուց ենք ծնված, երբ որ ընդունում ենք իրան, իր սերմը, իր բնավորությունը մեր մեջ է։ Այսինքն այդ սերմը իր Աստծո բնավորությունն է, որ պիտի մեր մեջ։ Մեն վերևում ասեց, Քրիստոս եկավ, որպեսի մեր մեղքերը վերցնի։ Աստծո բնույթը մեղքից ազատվելու բնույթն է։ Այսինքն ինքը ձգտում է մեղքից ազատ կյանքի, այսպես ասեմ, մեղքից ազատ վիճակի։ Ոչ միայն ինքը իհարկե իր վրա մեղք չկա, բայց ինքը, որ տենում է մեր վրա էլ մեղք կա, ինքը ուզում է, որ մեզ ազատի մեղքից։ Իր բնույթը, իր դնթն մեղքի հետ ատելության վերաբերմունքն է, այսինքն մեղքից ազատվում, ոնց է մարդ կա, չէ, որ մաքրություն է սիրում, մարդ կա փնթիություն է սիրում, իր համար նորմալ է, իսկ մարդ կա ինքը ոնց որ մի ձևի հանգիստ չի, որ կեղտոտ է, մա Քրիստոսի բնույթը, Աստծո սերմը, հենց իրա խոսքն է, իրա էությունն է, որ մեր մեջ է, որ մենք հանգիստ չենք կարա քնենք
Երբ որ կեղտոտ ենք հոգևորապես, մենք չենք կարող հանգիստ քնենք։ Անհանգստացնում ասաս, Աստծո բնույթն է, դու չես կարա, քեզ չի ձգում մեղքը։ Իսկ որ ձգում է մեղքը, որ դու սիրում ես, որ դու նստած ժամերով մտածում ես, ու ցանես, որ ոչ մեկ չի մանա, ինչ ճանապարհ։ Այո։ Էսի ուրեմն իր սերմը քո մեջ չի։ Ու ասմա, դա վերևում ասեց։ Ոչ ոք թող ձեզ չխափի, ժողովուրդ, այնքան պարզ է սա։ Այդ ուսուցիչները եկել էին ու իրենց խափում էին, հակառակն էին ասում։ Ասում են, լսեք, կարելի է մեղքը սիրել եւ նաեւ Աստծուն լինել։ Սրանք ներերն էին քարոզում։ Եվ այստեղ տեսնում ենք, ասում են, ոչ ոք ձեզ չխափի, պարզ է ամեն ինչ։ Ինչ է պարզ։ Ով մեղք է գործում, Սատանայից է։ Մեր եկեղեցու ես ինչ եղբայր ես, ինչ քույրիկը, հաստատ գիտեմ մեղքի մեջ ապրում։ Սատանայից է։ Եթե ապրում ա ու չի ապաշխարում, մի հատ էլ ասում ա, հա ինչ կա, որ 21-րդ դարում ենք։ Սատանայից է։ Չխափվեք, եթե մեկը մեղքը սիրում ա, Սատանայից է։ Իսկ ով մեղքը ատում ա, Աստծուց է։ Խնդրեմ։ Մենք որպես Աստծո զավակներ չենք ուզում մեղքի մեջ մնալ, մեղք գործել, դրա համար այդ ձգտումը, որ կամքը կատարենք Աստծո, որ իրան գողացնենք, իրան գողացնելու համար, այստեղ ասում են, սրանով են հայտնի Աստծո որդիները և Սատանայի որդիները, ամեն ոգով արդարություն չի գործում, Աստծուց չէ, և ոչ էլ նա, ով իր եղբորը չի սիրում։ Տեսեք, այս երկու թեման էլի ամփոփեց, ասում են, լույսը ինչ է, երկու բան, մեղքից ազատ կյանք, այսինքն լույսի մեջ, ազատը արդեն հասկանում ենք ինչ է նշանակում, ազատը չի նշանակում, որ ընդհանրապես չենք կեղտոտվում, ազատը նշանակում է, որ կեղտոտվելուց մաքրվում ենք, մեղքից ազատ կյանք և եղբորը սիրել։ Խնդրեմ։ Այստեղ ասում է, ամեն ոգ, ով Աստծուց է ծնված, մեղք չի գործում։ Այո։ Բայց մեկտեղ էլ ասում է, որ մեկը չկա, որ մեղք չգործի։ Հենց այդ եմ ասում, պիտի մենք հասկանանք սա։ Այսինքն ուզում եմ հասկանալ, այստեղ արդեն գիտակցությունը բերելով մարդու, որ դու մեղավոր ես, հետո ասում է, որ Աստված մաքրում է քո մեղքը, ոնց որ հիմնադրությունը, որ Երուսը մտնում է, սկսում է ներսը ջերմություն բարձրանալ և վերացնել այդ հիվանդությունը, հասկանում եմ, ոնց որ մենք էլ, քանի որ Քրիստոսի որդիներ ենք, ոնց որ Աստված ինքը սկսում է այդ ջերմությունը, կարող խառնել քեզ, այդ տակից է խաջուրը անի չպի երես, որ դու հասկանաս, որ քո ջուրը պխտոր է, այսինքն կերտոտ է։ Բայց այստեղ արդեն հասկանում, որ ասում ամեն ոգ, որ Աստծուց է ծնված, մեղք չի գործում։ Սա ուղղակի օրինակ է ցույց տալիս, որ մեղք չի գործում։ Մեղք գործելու, այո, մեղք գործելու մասին քիչ առաջ բացատրում էր։ Այսինքն, այն, որ ինքը ասում է, ես ձեզ սա ասեցի, հա երկրորդ գլխի սկզբում, որ դու կարդացիր, ես ձեզ սա ասեցի, որ մեղք չգործեք, բայց եթե գործեք էլ, ինչ ա սա նշանակում։ Քրիստոս քավություն ա ձեզ համար, սա նշանակում ա, որ ես ուզում եմ դուք մեղք չգործելու փափագ ունենաք։ Աստված ասում ա, եթե դու մեղք չգործելու փափագ ունես, անգամ եթե գործես, ես սա մեղք չեմ ասում։ Եսի հասկացանք, թե չհասկացանք։ Հիմա այն մարդը, որ մեղք չգործելու փափագ ունի, բայց գործում, Աստված սրան մեղք չի ասում։ Եվ եսի հասկանալուց հետո ասում ա, ով Քրիստոսիննա, մեղք չի գործում։ Ոչ թե չի նայք մաքրության օրինակը, լավ։ Հիմա մենք այստեղ բոլորս նստած ենք, մեր հանդերձները մաքուրը, փառք Աստծո։ Մարդ կա, ինքը սիրում է կեղտոտ հանդերձ։ Գիտեք այդպեսի մարդիկ։ Կա։ Սիրում է կեղտոտ հանդերձ։ Հիմա ասում եմ, ի՞նչ տարբերություն, որ ես իմ տակի այս ինչ ա գոչվում, մայկան, ով ա տեսնում իմ սվիտրի տակից, որ ես էսի արդեն հունվարի մեջ եմ հագել, ով ա տեսնում, ոչ ոք չէ, կարևորը, որ ես վերևի սվիտրի վրա լակա չլինի,
Հիմա այն էլ ոչինչ, հա։ Մեկը ոչ մեկ չի տեսնում։ Ու մարդիկ հավատքի կյանք են ապրում այս նույն ձևով։ Երևացողները շատ լավ մաքրում են չերևացողների մասին, ասում են ով է տեսնում, ով է տեսնում, Աստված է տեսնում։ Աստված է տեսնում։ Տեր Հիսուսը, որ փարիսեցիներին հանդիմանում էր, ինչ էր ասում։ Ասում են, ես լավն եք դրսից։ Բայց ես ձեր ներսն եմ տեսնում։ Ձեր ներսը գարշելի է։ Ձեր ներսը ապականությունը։ Հիմա ով Քրիստոսից է ծնված, ինքը ապրում է իր կյանքը լույսի մեջ, այսինքն Աստծո առաջ։ Դու էլ չես մտածում, ես նենց անեմ, ոչ մեկ չիմանա։ Որտեղ դու գիտես, մեկը ամենակարևորը գիտի։ Դու քո կյանքը սկսում ես կարգավորել ըստ այդ ամենակարևորի կարծիքի։ Եվ քո հանդերձը տակից էլ, վրայից էլ մաքուրը, որովհետև դու դա չես անում մարդկանց համար, եթե մարդկանց համար անես, մենակ վրայինն ես նայելու։ Դու դա անում ես, որովհետև քո Տերը քեզանից մաքրություն է պահանջում, եւ ինքը մաքրող միջոցն է տալիս։ Ամեն բան արել է, ասում է, իմ մաքրող միջոցը Քրիստոսի արյունն է։ Եթե դուք խոստովանեք եւ ապաշխարեք, այսինքն մեղքից հեռանալու վերաբերմունք ունենակ, այն մեղքերն էլ, որ կգործես, որ մեկը անկատար ես գործելու ես, ես դրան մեղք չեմ ասում։ Ու հետո, որ ասում է, այսպիսի մարդը մեղք չի գործում, ի նկատի ունի հենց այս մեղքի այս գիտակցումով։ Մի քիչ բարդ ասեցի, բայց կարծում եմ հասկացել։ Այնքան կարևոր է սա, որովհետև այս ոչ մի նոր բան չկա, այսպես ժողովողն է ասում, ոչ մի նոր բան չկա այս արեգակի տակ։ Այս նույն մոլորեցնողները այսօր էլ են քարոզում։ Ներսից ապականություն են, որ իրանց գաղտնի կյանքը հանկարծ տեսնես, այն որ Պողոս առաքյալն ասում է, ձեր մեջ գաղտնի գործածները բերանով ասելն է լամոթ, աշխարի մեջ տենց բան չկա, որ ձեր մեջ լինում է։ Հիմա եկեղեցու պղծությունը աշխարի մեջ չկասկի։ Աշխարհը իր ամեն ֆանտազիաներով այդքան պղծություն չի կարող անի, ինչքան եկեղեցու մեջի մոլորեսնողները։ Բայց ես իսկական իստենց է։ Ես ասում եմ, ոչ մեկ ձեզ չխափի։ Նոր բան չկա, այս մարտահրավերը այսօր էլ եկեղեցիներին կա։ Ոչ ոք ձեզ չխափի։ Խնդրեմ։ 10-րդը ասեցիր, չէ՞։ 11-ից նոր թեմա է սկսում։ Աստված սերը։ Խնդրեմ։ Որովհետև սա է պատկերանը, որ սկզբից լսեցինք, որ միմյանց սիրենք, ոչ ինչպես Կայանը, որ չարից էր և իր եղբորն սպանեց, և ինչի համար սպանեց նրան, որովհետև իր գործերը չար էին, իսկ իր եղբորինը արդար։ Մի զարմացեք, եղբայրներ, եթե այս աշխարհը ձեզ ապրի։ Մենք գիտենք, որ մահից դեպի կյանք անցան, որովհետև եղբայրներին սիրում են, բայց ով եղբորը չի սիրում, մահվան մեջ է մնում։ Ամեն ոք, ով իր եղբորն ատում է, մարդասպան է։ Եվ գիտենք, ամեն մարդասպան իր մեջ հավիտենական կյանք ունի։ Սերը նրանով ճանաչեցինք, որ Հիսուսը իր կյանքը տվեց մեզ համար, մենք էլ պարտավոր ենք մեր կյանքը տալ մեր եղբայրների համար։ Ով այս աշխարհի բարիքներ ունենա և իր եղբորը որևէ բանի կարող տեսնի և իր խիղճը նրա առաջ փակի և Աստծո սերը նրա մեջ ինչպես կարող է ապրել։ Որդիակներ, խոսքով և լեզվով չսիրենք, այլ գործով ու ճշմարտությամբ։ Հովանեսը հորդորում է, որ Կայանի նման չլինենք, ոնց որ ինքը սպանեց իր եղբորը, որովհետև արդար էր, իսկ իր գործերը չար էին։ Չարը ու արդարությունը միշտ հակադիր են իրանց մեջ հաշտություն չկա այդ երկու բաների մեջ։ Ով արդարություն է գործում, Աստծո ծնված է։ Արդարություն գործել նշանակում է հավատալ և հնազանդվել։ Հնազանդվել նշանակում է սիրել, ուստի սիրել նշանակում է հոգևոր կյանք ունենալ։ Եթե սիրում ենք մեր եղբորը, կարող ենք իմանալ, որ մահից կյանք ենք փոխադրվել։ Հիսուսը իր օրինակով ցույց տվեց, թե ինչ է սերը,
ու մենք պետք է հետևենք իր օրինակին։ Հիսուս իր կյանքը դրեց ու երբեմն պետք անգամ իր նման մեր կյանքն էլ կարող է պետք լինի, որ զոհենք։ Սակայն ուրիշների համար մեռնելը միշտ չի որ անհրաժեշտ է, սակայն ուրիշների համար ապրելը միշտ անհրաժեշտություն է։ Իրականում ուրիշների համար ապրելն ավելի դժվար է, քան իրենց համար մեռնելը։ Ճշմարիտ սերը մեր սրտից է բխում ու մեր մեջ է ծնվում։ Բայց այն ինչ որ մեր ծնվում է, ինքը պետք է արտաքին դրսևորում ունենա, ինքը արտաքին գործերով պիտի հաստատվի։ Ոտ սիրո գործերով արտահայտվում։ Մեր սիրո արտաքին դրսևորումներից կարող ենք իմանալ, որ ճշմարտությունից ենք։ Երբ հարատևում ենք սիրո մեջ, նշանակում է, որ ճշմարտությունը և կյանքը, այսինքն Քրիստոսը, մեր մեջ է։ Այդ դեպքում համարձակությամբ կարող ենք կանգնել նրա առաջ։ Ստեղ դրա մասին կասենք, բայց մենակ խոսքով չի, որ պետք է սիրենք, այդ գործով ու ճշմարտությունով պիտի այդ դավանածը կամ ասածը հաստատվի։ Եվ սրանով կճանաչենք, որ ճշմարտությունից ենք և մեր սրտերը համարձակություն կունենան կանգնելու նրա առաջ, քանզի եթե մեր սիրտը դատապարտի մեզ, ապա Աստված մեր սրտից ավելի մեծ է և ամեն բան գիտի։ Սիրելիներ, եթե մեր սրտերը չդատապարտեն մեզ, Աստծո առաջ համարձակություն կունենանք։ Այստեղ բայց դուք կասեք մի քիչ։ Լավ, ես մի քիչ էլ վերևից եմ ուզում ասեմ, որովհետև Աբելի ու Կայենի պատմության մեջ մի բառ կա, որը գրված չի, բայց այդտեղ մեր մեջ շատ տարածված է, դա նախանձն է։ Եթե դու նախանձում ես, ուրեմն չես սիրում։ Իսկ սա շատ հեշտ է, շատ հեշտ է հայտնաբերել։ Դու տեսնում ես ինչ-որ մեկի հանդեպ լավ վերաբերմունք ու դու ասում ես, իսկ ինչի իմ հանդեպ չկա։ Սա Կայենի մեղքը սա էր։ Ինչի Աստված լավ վերաբերվեց իրան, ինձ չվերաբերվեց։ Եթե դու նախանձում ես ինչ-որ մեկի, դու չես սիրում իրան։ Եթե սիրես, ոչ թե կասես ինչի ինձ չկա, կասես փառք Աստծուն, այն ում սիրում եմ, ինքը երջանիկ է, պատկերացնում եք Կայենը սիրեր եղբորը, կասեր փառք Աստծուն, շնորհակալ եմ Տեր, դու իմ եղբորը այսպիսի մեծ պատվի արժանացրիր, ինքը չէր սիրում իր եղբորը։ Եվ նայեք, սրանով ենք իմանում, որ Աստծո սերը մեր մեջ է, եթե մենք մեր եղբայրներին սիրենք։ Սրանով ենք իմանում, որ լույսի մեջ ենք։ Եթե Աստծուն չես տեսել, չէ։ Այո, եթե եղբորը տեսել ես, չես սիրում, Աստծուն, որ չես տեսել, ոնց կարողանաս սիրել։ Հիմա խնդիրը այստեղ սա է, որ մենք պիտի չնախանձենք իրար։ Այսինքն, եթե սիրենք, չենք նախանձի։ Իսկ եթե չենք սիրում, ուրեմն Աստծուն չենք էլ ճանաչում։ Պիտի լուրջ նորից ապաշխարության աղոթք անենք, որտեվ եթե նախանձում ես, ուրեմն չես սիրել։ Բայց այստեղ շատ հետաքրքիր բան կա, ասում է, մեր սրտերը մեզ կդատապարտեն։ Եթե մենք մեկին չենք սիրում, մեր սիրտը ոնց է մեքենայի, ասենք, յուղը, որ պակասում է, մոտորը պիտի հեսա խփի, այնտեղ կարմիր լույս է վառում, ասում է, յուղը վերջացել է։ Հիմա մեր սրտի մեջ Աստված այդպիսի դատչիկներ է դրել, ինքը քեզ հուշում է, որ մի բան այն չի, դու ես ինչին նախանձում ես, դու երազում ես, որ ես ինչը եկեղեցի չգա, որովհետև ինքը քեզ խանգարում է, դու օրտենում ես այն ինչ մյուսի հաջողությունը վատանում ես, ինչի պիտի ինքը հաջողվի, ես չհաջողվեմ, ու էսի քո սիրտը քեզ հանդիմանում է։ Եթե սիրես, ուրիշի հաջողությունով կուրախանաս, եթե սիրես, ուրիշի հանդեպ լավ վերաբերմունքը քեզ հաճույք կպատճառի։ Ինչ լավ է ստացվեց քո մոտ, ինչ լավ բառեր է, չէ, ինչ լավ է ստացվեց քո մոտ, հարևաններիս հավաքեմ, մի հատ մաղարիչ անեմ, եղբայրս հաջողվեց, հա, լավ վերաբերմունք։ Հիմա նայեք 21-րդ խոսքը, չէ, սիրելներ, եթե մեր սրտերը չդատապարտեն մեզ,
Աստծո առաջ համարձակություն կունենանք, որովհետև այդ մեղքի դատիկները, եթե ոչ մի կարմիր լույս չեն վառում, դու համարձակությամբ գնում ես Աստծո մոտ։ Եվ շարունակությունը լսեք, եւ ինչ որ խնդրենք, կստանանք նրանից, որովհետև նրա պատվիրանները պահում ենք եւ նրան հաճելի բաները անում ենք։ Այստեղ մի հատ բանալի է գալիս։ Այսինքն, եթե ես չեմ ապրում նրա պատվիրանների համեմատ եւ չեմ անում այն, ինչը նրան է հաճելի, այլ անում եմ նա ինչ որ ինձ է հաճելի, ես որ գնամ Աստծու առաջ, իմ հաղորդքը չի լսվելու։ Գործերի հետ է կապված հաղորդքի լսվելը։ Եկեք մի հատ էլ կարդանք։ Եթե դու մտածում ես, որ գործերի հետ կապված չի, մի հատ էլ լսի 21-22 խոսքերը։ Սիրելիներ, եթե մեր սրտերը չդատապարտեն մեզ, Աստծո առաջ համարձակություն կունենանք եւ ինչ որ խնդրենք, կստանանք նրանից, որովհետեւ նրա պատվիրանները պահում ենք եւ նրան հաճելի բաները անում ենք։ Էլ ոնց ուղիղ ասի Հովանեսը. Չթողակ ինչ որ մեկը ձեզ խափի։ Ինքը իմ պապան է, ինքը ինձ կլսի միշտ։ Պապան չար երեխեք ինչի լսում։ Չէ, լավ պապան չար երեխեքին չի պարգևատրում, որ երես չարն է։ Եթե այդենք խոսում, չէ, երկու շաբթի օրը, եթե ինչ որ մի ընտանիքում պապան աղավաղել է հայրության գաղափարը, պապաներ կան, իրենց երեխեքին հայոյել են սովորեցնում, պապաներ կան, երբ որ չարություն անում, դպրոցում գալիս, ասում ապրես, բալես, դու պիտի էստեղ սենց տղա դառնաս, արի տանեմ քեզ մի հատ լավ նվեր առնեմ, որ դու քեզ վատ ես պահել։ Կան էսպիսի պապաներ, բայց մեր երկնային հայրը ասում է, ուզում եք ձեր աղոթքները պատասխանվեն, դաստիրակվեք, դաստիրակվեք, սա դաստիրակելու միջոց է, ուզում ես աղոթքները պատասխանվեն, պահիր նրա պատվիրանները եւ ձգտիր անել այն, ինչ որ հաճելի է մեր երկնային հորը։ Եվ քո աղոթքները, ասում եմ, ինչ որ խնդրեք, կստանաք։ Այո։ 23-ը. Սա նրա պատվիրանը, որ հավատանք նրա որդի Իսուս Քրիստոսի անվանը եւ միմյանց սիրենք, ինչպես նա պատվիրեց մեզ։ Ով նրա պատվիրանները պահում է, նրա մեջ է ապրում, նա էլ նրա մեջ։ Մեր մեջ նրա բնակվելն իմանում ենք Սուրբ Օգուց, որ մեզ տվեց։ Աստուն հաճելի լինելու համար անհրաժեշտ է հնազանդվել, այդ հնազանդությունը սիրելն է։ Ճշմարիտ հավատքը երբեք անջատ չի լինում, ինքը արտահայտվում է հենց հնազանդությամբ։ Հավատքը ծառն է, իսկ հնազանդությունը այդ սերը պտուղն է։ Իսկ ստեղ ասում է, Սուրբ Օգին Քրիստոսի Օգին է, ու Սուրբ Օգին մեր մեջ է, եթե Սուրբ Օգին մեր մեջ է, Քրիստոս է մեր մեջ։ Փառք Աստծո, այստեղ ուզում եմ ամփոփեմ, որ հիշում եք, որ ներերը եւ ները ինչ էին ասում, ասում էին Հիսուսը չի, Քրիստոսը։ Հիմա այստեղ ասում է, սա է պատվիրանքը, որ հավատանք նրա որդի Հիսուս Քրիստոսի անվանը։ Այսինքն, ինչ է նշանակում Հիսուսի անվանը հավատալ։ Անունը հեղինակությունն է։ Անունը հեղինակությունն է։ Ներերը ասում էին, չէ, Հիսուսի ասածը չի կարևոր, հա, ոնց որ ասում են, հա, հասկացանք, որ Հիսուսը ոնց կարա, բայց գիտենք, որ Հիսուսը ասում է, ես գալու եմ, պատժելու եմ, բայց ոնց կարա ինքը տենց անի, չէ, չեմ հավատում ես տենց Աստծուն։ Կարծում եք, այս ականջները չեն լսել այս խոսքերը։ Ասում է, հա, գիտեմ, որ տենց գրած է, բայց մի ձևի չեմ հավատում ես տենց Հիսուսի։ Իմ պատկերացրած Հիսուսը ուրիշ է, ինքը բարի է, իբր թե իսկական, ինքը ինչ է անում, ինքը ճանապարհ է պատրաստում, ինքը մերժում է, որ Հիսուսն է Քրիստոսը, այն Հիսուսը, որ այդ բառերը ասեց։ Եվ այստեղ շատ պարզագրած,
Ով նրա պատվիրանները պահում է, նրա մեջ է ապրում եւ նա էլ նրա մեջ։ Տեր Հիսուսի խոսքերն են սրանք Հովհաննեսի ավետարան 14-րդ գլխում. Իմ պատվիրանները պահեք, իմ պատվիրանները պահեք, եւ ես եւ հայրը կգանք ու բնակություն կանենք։ Քո մեջ եւ դուք իմ մեջ։ Մենք ձեր մեջ, դուք իմ մեջ։ Հրաշալի է։ Ամեն բան Հովհաննեսը բերում է պատվիրաններին։ Պատվիրանները պահել չի նշանակում սուրբ կատարյալ անթերի կյանք։ Պատվիրանները պահել նշանակում է ունենալ պատվիրանները պահելու մեծ փափակ։ Քո ամեն ինչից առավել կարևորել Աստծո պատվիրանները պահելը։ Եթե դու այս մոտեցումը ունես, քո գործած մեղքերն էլ, որոնք անմտությունով կգործես, Աստված ներումն է եւ Հիսուս Քրիստոս քավությունը։ Եթե սիրում ես ինքդ արդեն ուզում ես պահել։ Այո, եւ եթե ուզում ես պահես, Աստված արդեն իսկ քեզ պահել է, պահող։ Պայքարը, նայեք, Եբրայցիների թղթի սերտողությունից հիշենք, հանդիմանումը ոչ թե որ մեղքի պատերազմում պարտվեցին, այլ հանդիմանումը, ասում եմ, արյուն թափելու չափ չպատերազմեցիք մեղքի դեմ։ Խնդիրը այն չի, որ մեղք գործեցիք, խնդիրը այն է, որ դուք ուզում էիք մեղք գործել։ Եվ ով Հիսուսի պատվիրանները պահումը, ինքը այն մարդն է, ով չի ուզում մեղք գործել, ով ուզում է սրբության կյանքով ապրել, ով ուզում է ընդանա այնպես, ինչպես Քրիստոս էր ընդունում, եւ իր անձը մաքրում այնպես, ինչպես Քրիստոսի անձն է մաքուր։ Սա է Աստծո պատվիրանները պահողը։ Լսեք, սա էլ ասեմ, ու ավարտենք։ Մաքրել նշանակում է կեղտոտվում ես, որ մաքրում ես։ Ճիշտ է, թե չէ։ Քրիստոսի պատվիրան պահողը նա է, ով մաքրում է իր անձը։ Դա կլինի մեղքի հարցում, թե դա կլինի չսիրելու հարցում։ Մաքրում է մեղքից, չսիրելուց, նախանձից։ Կեղտոտվում է, բայց մաքրում է։ Այս մեկին չի կարում սիրի, բայց ջանք է անում։ Այս ինչ մեղքից չի կարում ազատվի, բայց ջանք է անում։ Խոստովանում է, լույսին է բերում, իրա չսիրելն է լույսին բերում։ Եվ այսպիսի մարդը Քրիստոսի մեջ է ապրում, և Քրիստոս նրա մեջ։ Փառք մեր Տիրոջը։ Ալելույա։